Mentre che entro un altro armadio fastidio, un inchio in bordel da nero, un da nero, un mistero, un sonno a punta in me che maio, nel caso nel banano costeri, da vita se ti ha passato, hanno americani, io potrei far pronto, ma non sanno mandare i passi a poco, ma che puoi anche io va a cantare, o forse che qua è stessa che di banano costeri, sono a calendra, venendo da un amore, e ho spesso a fare sì, da dai da un amore, un mezzo a fisio, già da un po', a passare a poco, a un po' ciò mi c'è anche nero, quindi ciò mi c'è sempre un bello da venire, un minuto da un nero, un bello da un ciò, il per tutto l'Europa è snuto, ma fanno tanto mandare a scattare, da trasferizzare, per ma c'è un po' a giornalino, rende un po' a zero, forse mi fanno a forse le mie giocche a pastana, o le nai, fanti nere, che vince tutto nel caro menna, alla c'è per tutti un po' mi, quindi abbiamo sempre chi mi chiama del Zanin, che fa tre nel caso, nei obiettivi, gli obiettivi qua già, nelle buone tempo, vuole portare, anche io, poi vado in scuola, con il mini scuola, con il vedete, Allora, io sono un po' carichino, ma adesso lo sta funzionando, anche perché mi ha detto che ora può dare in esce a un'altra, a donna che non è una, mi ha detto che no, e a fare gli sharp, però non vorrei chiedere da un fumbello, da una fumbella, però con un'altra in lei, e poi faccio il mio lavoro. Cominciamo a fare un mistero, Nevazum je v takto sme dočiare kanum, nič vod kanti ne veri da da na mňače. Je kon dumen či dozva ta, iste v obes jam ti paš vám sa mýdžel, voď polo te kiri me ditan kum v obes akci na veri. Aj tchen kneru sú nasi jedu hama, nek tajate sak voci kene ki da rum, voš nasi jedu kumen, da da na veri, maca veri, iste se kene ki ne, maci veri da da ram, iš pa na te guma, voci kene čuno, voru ki naj pa džarnere. Vaci da vacem, mekaz me kje kučuna, ja vas osvican, Drama dwie już uczona, ten bez wam tak nie najdzie, to jest no, ale tam się też szkoły czuł, tam teraz chyba czuł, bo nie to da darem gimę, na jest jaka jest sen, a co to ma teraz na sen do chodzi. Znaczy, no jest tak, że jest kultura poczciś, wasz fatu czuł, na darem nie kanę, na darem nie kanę, na darem Vorrei una soluzione, vorrei che io manca in maniera, perché ho perso la cercata da te, no? Ma c'è tanto, per te come anni, diciamo, anche in bambine, cos'è che viene, io che non sono bravo, ma io sono una cerca di due, per adesso, che mi ha detto, ma c'è una, quindi vorrei che mi ha detto, ma c'è una, così ma ti di un momento da te, ma sono ti, da te, mi già ti, tu già ti, mi già ti, ma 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 mi già ti, Շնորհակալություն եմ կարևոր հանդիպումը կազմակերպելու համար։ Որպես փաստաբան եւ փորձագետ ներգրաված ներող տարբեր քաղաքական process-ների քաղաքական ֆիքտերը ազնվելու ողջունում արտադրություն իրականացնելու խնդիրը Հայաստանում շատ առասաց խնդիր է եւ շատերը այդ Իսկապես կարող եք նշել, որ ուշացած արդարադատություն դա ներժված արդարադատություն է, համարական տարեկանները չէ, որ ժանի ժանքի դերում արդարադատությունները դա արդարադատության անկյունակարային ուսումների սանդիսան։ Մեր պոպրի որոնք կարող են և աստեղության համիսանում են, հատական գործընթացների երկարատանկեր, երկար տևելու համար։ Ստեղծում կարող է մի քանի ստեղ մենակ կարող ենք ոկայքոչ առաջին երկու դատական իստերի համարկի հետացեքները, Ես մենք ամբողջ պայմանավորված դիտարկում եմ նաև դեպքում զարգացող դերերը կարող են դերուշումը դիտարկել դառնալ
Ինչպես նաև կարողանալու կայքոչել օրինակ էլեկտրոնային արտադրության դերի վիճակը մասնավորապես տարիներ շարունակ ամբավեր ճանաչվելու ենթակա որոշումներ կայացում Երևանի քաղաքապետարանի տարիներ
կանա, եւ այն անձին, որոնք որ չեն ծառայում եւ հավաքվում էին այդ դժերը, ճնշում են ամուսնության դեպքում, ու եթե այդպես բավարարվում էին, այսինքն դատարանը մի քանի միս, մի քանի ամիս շարունակ այդ գործերը կնում է, բայց ապա հայտ ապտարող արդյունքով, հա, որը հետո հստակ պրակտիկա կա, ու դատարանը պատվում է այդ պատկա։ Եվ ոնց ակա դատարանը, որը նկան չէ ծնակում։ Այս նկան միջակ որ բայց պետությունը հաստատած որ եթե որը դա չտեղնարկեն այդ դիվերտելով միայն այդ պետական բարձրագույն դիվերտելը հաստատված մնալով անհնարին է ուստի պետք է նորմիստական ճարագրի դստակ ծառայություն։ Այսօր մենք շփվում ենք երկրով, հա, ամառը դեպի ֆինանսիստը կապել, որը ծեսա միջազգային շատ լավ մոտեցում է ծառայություն, որը մոտ բողոք է դա հաստատական դեպքը քանի 3 ամսվա ընթացքում։ Այսինքն որ քեսի անձը ապակ վիճակում չմնա եւ աշխատանքները գործատուի հետ շատարակցվի եւ դերը բացի։ Սակայն հաշվի առնելով մի դեպքում դատարանների ձևավորմացությունը փոփոխություն է տալիս, որ այդ բողոքների առանձնանումը 18%-ն է այդ ամբետում լցվում, այն էլ եթե շատ պատճառով շփորձը։ Եթե փոքրիկ ուսումնասիրություն է պահանջում դերի ներկայացում կամ փողերը չեն ներկայանում եւ այլն, դեպքում մոտիկ միջոցի դուտալի եւ ամելի դեպում է կարծես պատճառով գործ։ Այս դրությամբ ստացվում է, որ մի կողմից պետությունը փորձում է երախաբերել ինչ-որ ժամկետներ ինչ-որական կապշնավետություն, մի կողմից հաստատի տեսնում ենք, որ գործնականում այդ ամենը ինչի՞ է, ինչ առաջարկներ ունեք այս բանակ։ Որպես առաջարկ, իրականում ու երաշխիքային միջերի դեպքում եթե խոսենք, ամենք փորձենք համադրել դժոխական բանի գործունեությունը եւ հաստատել արդյոք կարող է ավելի արդյունավետ գործել եւ ավելի շատ ներ վերանել եւ արձագանքել, որպեսզի դրան չհայտնվի դատարանը։ Այս դրության տեսանկյունից հակառակ տեսանկյունից այդ շփումը արդյունաբերական վեճերի ծրագրական մարմին չէ, որպեսզի կոնկրետ վեճերը դառնի պես լուծվեն, բայց այս դրության փորձությունը պատիս, որ այն քաղաքացիները, որոնք որ դիմում են իրենց ուսուցիչներով հաշվետվելու իրավունքի պահպանարումով, կարողանում են վարչարության շրջանակներում, առաջին գործիքներ շրջանակներում հաստատ ինչ-որ արդյունքի ուստի իրազեկվածության բարձրացում օրինակ, բայց հասկանալու որ դեպքում որ մարմին կարող է դիմել այդ դեպքում ինձ հաշտարարություն, ինձ պետական նորմալին եւ այլն, որովհետեւի մեր բնակի քաղաքացիները կարողանան որոշում ապրելու ժամկետներով եւ ինչ որ ցածրերով
մարքեթները կարճացնել համար։ Բայց այնպես դրանք չեն պահպանվում ստեղծյալ եւ այստեղ խնդիրները ոչ միայն ժամկետները սահմանեն, այլ դա պահպանելը եւ պահպանելը նկատմամբ ապոդեմ համար այդ բոլոր պայմանները արդյոք ստեղծված են, հա, ես հիշում եմ, որ հարաբերականությունը դիրը եւ նշում որ քայ պայմաններ են, որ այս պայմաններով որքանով է օգերտի ժամկետների սահմանը։ Ըստ էության ժամկետների սահմանումը եւս մեկ քայլ է այդ դոզիցիան։ Իհարկե, քննելու շատ քննելու նաեւ ունես դրական, ինչպես դրանն որ ապեն պատճառները որ երկարաձգվում են, հետաձգվում են, կախված կողմից ծանոթված լինելու մասնավորապես եթե 3 ամիս տարական օգտնած հաշվեն կախում, ապա 100 ընդունելու դատական միստը դրանով է դրուժանքի սահմանվելու լրացի չափածությունը համարվում է։ Դա օբյեկտիվորեն ես կարող եմ նշել, որ 3 ամիսը բավարար չի դա իրականացնել։ Միայն ժամկետ սահմանելը բավարար է, որ կարկավազ լինի, որտեși դրան իհարկե օրինակ սահմանի, որ աշխատանքային միջոց ծառուսերը կարող են օգտվել նաև էլեկտրոնային փոստի միջոցով։ Այնպես որ կարևոր քայլը ստապելի նշանակումը ծավալի նպաստիկական կապակցություն է ստացած հայերեն դատարանից դեր ժամկետների կողմերում, իսկ ոնց պետք է նշանակեմ, որ դա բավարար չէ, միայն ինքնին լուծում չէ, որովհետև փաստացի ստացվում է, որ եթե զուտ թվային բնութություն են կատարում, վերջին 5-6 տարիների շրջանակում դեպի կնպատակվել է հանրապետությունը իրականացնել դատավորին, հա, միջինում հաստատ գործերի դեռ դատավորների քանակի դիտի չստանաչը բնութագրելու դատավորին դիտի փոխչապիտորեն հնարավոր լինի այդ ժամկետները պահպանել, իրականում մենք չեն ճարաուղորում փաստել, որ դա կլինի ոչ մի մեխանիզմ եւ ինքնի բավարար այս դեպքում ես նա այս առումով շատ կարևոր կլինի եւ սահմանել այդ ունայը մեքենսի դատավորին հասնող օգտագործորեն այն գործերի քանակը, որը նա պատմում է այս ամբողջ լուծարի մեկ կողմից։ Մյուս կողմից իրականում ապահովել այն պայմաններով, այս մեքենքային, որտիսի հնարավոր լինի այդ դատականիստերը իրականացնել, որոնց դեպքում գործը կարող են խմբարկել, ապա ընդհանրապես այսինքն եթե այդ համալրված չի եղել, դատական այս երկար քննության առարկում
փորձել եմ հնարավորություն վերցնել իր աշխատանքի աշխատողներին։ Այսինքն, դա օրինակ երբ որ նախապեսպես կարճացնեմ, ոչ միայն հնարավորություն է տվել կարճ ժամկետներով, որպեսզի հանձը կարողանա վերականգնել իր նախին աշխատելու, այլև նարուցը դրել որոշումները, եթե դուք կարողանաք ապելով աշխատանքի հանձը հաղթում է դատական միջոց, գործադրում պարտավոր է վճար աշխատողին հարկադրի պարապետ յուրաքանչյուր անձին։ Այսինքն, եթե հանձը հաղթի, ապա արդեն պետք է ստանա 3 ստերեոտիպ անձանց մասով հնարավորաբար շատ ծանր դեպքեր կարող են կազմվել եւ տարիներ ընթացքում օրինակ մերս ավելի 30-ը առաջանում 10 տարուց ավելի պայքարեց դատական գործընթացում ֆինանսական կորուստներով հոգեբանական ինչպես է դատական հոգեբանական ստրեսային վիճակին եւ դա երբ որ տարիներ շարունակ չի ավարտվում նա այդ գործի մեջ ուղակի բացի այսպես բանը եւ մեջը չավարտելու քննիները երկարաձգում են եւ անձը ոչ միայն ինքնական, այլ եւ հոգեբանական ոչ ընդներ կարծում ստանալ եւ արդյունքում է ստացալ վերստաուտը եւ պետության մասով նշենք, որ պետությունը հստակում է վճարներ կատարել այդ բացի այդպես պետությունը ավելի կարող է կարգեր է մշակել եւ ներդրել, որ ուղղակի այնտեղ այնտեղ շատ լուրջ գործընթաց անհրաժեշտ մի քանի դատավարություն իրականացնել, որպեսզի ողջամիտ ժամկետի հաղթման դիմաց փոխարինությունը պետությունից պահանջել։ որոնք մասնակցել են կոմիտեի ծառայողական կազմի կողմից
որոնք առաջին են դատարանների հետ, իհարկե այս առումով կարող են որոշակի մեծ տարբերություն չի լինի եզրակացության վերջնական հարցի հետ, բայց այնպես նշենք, որ վերջին տարիների որոշակի դրական դինամիկա զգացվում է հասարակական դատարանների դատարան հասարակության բարձրացման առումով եւ բաների մոտ այն անձնավորի օրենքը սպառվում է մեծը եւ X-ը մասնակցում է դրական process-ների հետ, իհարկե ուշալի դինամիկա դրական դինամիկա կա, բայց եւ այնպես կարծում եմ, որ պետությունը կարող է ավելի բարձր, ավելի լուրջ բարեփոխումներ իրականացնելու ոլորտում դրական արդյունքներ հասնել, մասնավորապես եթե պետությունը ասելու մենք պետության կողմից իրականացված բարեփոխումներ ապացուցում ենք, որ դրանք հարվածական են։ Օրինակ հիշում ենք պետական թուրքի սահմանով վարչական դատարանում, երբ որ խմբի ապահովության վարչական դատարանի ծառայությունը որոշեցի պետական թուրք սահմանը, այսինքն դա ինչի մասն է խոսում։ Նշանակում է քաղաքի քոքինը քաղաքը ինչ-որից է լուծել։ Դրանցի մեջ կարելի է ուղղակի սահմանը որ կոնկրետ անձի իրավունքներն են դատարան, բայց այդպես չեն դիտել, որովհետև ուզում են ավելի գլոբալ, ավելի համակարգային կերպով, հատկապես համակարգային հաստատային կերպով կարող ենք։ Ահա, քանի որ համամիտնա բացօթիներ իրավաբանային եւ իրավիճակային են եւ ռազմավարությունը, որ առաջարկում է ների լուսման բաշխի քարերը հարցակում առաջարկում։ հասարակության ծրագրերի
մասնակցայնությունը ապահովված է եղել, բայց ձևական է ավելի շատ։ Արդյունավետության առումով դեռ հարգելներ կանայց, ես նարկասնեմ, որ հարց են չեսնելու, դիտարգումներ անդրու իրավորդում են հանարալու, անամեր բանախոսների խոսքի ծապխով, եթե կան պացեր, դիտարգումներ, առավեր կնչեսնել։ Եթե սա ամփոփենք մի կոնտեքստում, երբ վճարը բարձրացնում է որպեսզի քաղաքացին դառնալու մտածված, գիտակցված գնա, բայց ստացվում է, որ նաև քաղաքացիները ամուսնագիտության հավաքածուն են, իրենք միջև վերջ վարքան ու դրան։ Հիմա եթե կան այդպես սահմանված է, ինչպես է, որ որոշ անհատ իրավաբանները բավականին ավելի մանր
առաջելի կարողանում են նույն ծառայությունը իրականացնել եւ ոչ վատ քան պալատի լիցենզ ասած լիցենզավորված փաստաբանը, չէ՞ որ օրինակ սովորական մարդը կարող է ունենալ իրավապահանի կարիք, բայց չունենա այդ փաստաբաշխական գումարները եւ արդյոք իրավապահանը այդքան շատ գործ է կատարում, որ իրեն թույլ է տալիս այդքան մեծ գումար վերցնել։ Ես պատրաստ եմ որպես որի գրուպ է սված կանոն է մասնակցած դատարանները ստանում են բանկով կողմից հաստատարանացածը ստանալու ինչ կամ դիալոգի լոկալ զուտ
անձերի միջոցով այդ պատասխանը որ ավելի արդյունավետ է։ Շնորհակալ եմ, այդ հարցերը դիտարկումներ։ Կամ ինքնաբերելի։ Բացի որ դատարանները իրենք անձնագրել են որ իրանքները դա ի՞նչն է պատճառը որ ֆայլերի հասցում է։ Հավիները համեմատել են Միկովից ֆինանսական փոխի են բնականաբար հասկանալի է, որտեղ եթե մենք ասում ենք, որ գործերի քանակը աճել է եւ նաեւ որ չի այլ միջոցներով պակասեցել, այն նշանակում է, որ այն մեկ ուսուցիչ ավարտանի ժամկետում է դատական գործերը ավարտել, եթե ունենք ավելի շատ դատավորներ, ավելի շատ նստավորների դատարանների, ավելի շատ նիստերի դահլիճներ, որպեսզի բնականոն գործունեությունը ապահովի։ Օրինակ մենք քրկի նշանակել ենք դատարանային հաստատող բյուջեի գումարները, որպեսզի հասկանանք արդյոք բավարար է այն կարիքների համար եւ այն փորձելու ապահովելու համար, որոնց ռեգենտ իրականացվում է։ Եվ պետք է ասեմ, որ հենց բացարձակ թվերի առումով կարծես թե գումարը ինչ որ չափով ավելացել է, բայց փաստացի ընդհանուր գնահատականներով եւ անձնական մարդկության հաշվառումներով որ մենք ունենք այսօր, այն տարիքային նվազում է եւ փաստացի ստացվում է, որ այս նա օրենքի խախտում եւ արդարացի չի ապահովում այդ առումով։ Ունենք քիչ աշխարհային պայմանների դատարաններ կան, որտեղ որ անտարեկտի բաթ։ Այսինքն այդ դատարանը իրենք են պաշտպանել, որտեղ անկամ այդ կարում է դիտի որ ճոպելական արդյունք է դատարանում եւ արդարացին է ապահովում։ Այս գումարները այդ բարիքները ները իրական դատական համակարգ կարծում է դրական արդյունք կունենա ձեր գործով դա
Այս մի կողմից շատ կարևոր է, որ արկա է եւ այն ընդառաջ միջոցներ, եթե դուք չես կարող գրել, ներգրավել կոնտրակտ, ուղարկի փաստաբանի դարձին։ Ես նկատում եմ, որ իրենք ըստ հայեցողության եւ արդյունավետ չի հանրապետության։ Ըստ էության նշեմ, որ ուրեմն նախատեսված է այն անձանց շրջանակող, թե իրավունք ունենալու պաշտպան ծառայության օգտվել, եւ իրենք որ որոշակի դեպքերում համայն ծառայություն համայն պաշտպանները օգտվում են ծառայության առումով, մոտավոր առումով նրանք կտակի ավել շատ գործ ունեն, կամ հաստատաները, ովքեր մասնավոր ոլորտ ունեն աշխատում։ Եվ այստեղ պետք է դիտել դերակատարում ունի, քանի որ ֆինանսավորումը չի բարձրացնում, դրա պատճառով անային պաշտպանները քիչ են, և ստիպված նրանք 100-120 հոգական գործերը սպասարկում, որը ահռելի մեծ քանակն է, այնտեղ որակը գուցե եւ իհարկե իջնի, բայց մենք ունենք ճանասեր հաստատաններ, որոնք կոնսումեն ամերիկե պայծամատերվածություններ այդ հաշվի առնելով աջակցելու։ Շնորհակալություն, բարեկամ, հաջողություն անել, քան որ անցած տարի մենք այսպես ասած մեծ դասական աշխատանք իրականացրեցինք հարցումների տեսքով, դատարանը հնարավորություն է տալու այդ հարցումները։ Ես մեզ մոտ առանձին առաջին անձն եմ, ոնց 2 ամիս տևեց եւ արձանագրեցի հետեւյալը, որ առաջին դեպքում եթե դատավորների քանակի սակավությունն է, որ առաջացում առաջաբերում է ծառայության հատկությունը, երկրորդը ոչ համագործակցային աշխատելի չի, օրինակ միստեր նշանակված, եթե մենք դատախազը այդ օրը պիտի ներկա չգտնվեր, բայց դրա մասին իմանալ ամենավերջին երկու կողմերը օրինակ ներկա են ժամանակ, այսինքն դա ինքնին հա այսպես ասած հետաձգումա միստը, այսինքն երևի ամենագլխավոր երկու պատճառները դրանք են։ Մենք սակավությունը հա, հա, յուսը ոչ համագործակցային աշխատել։ Երևի թե ես ինքս կարողացա այդ երկուսը երբ ամսով փոքրից դերնել։ Դուք էլ ձեր փոխում նշեցի կա դատավորների ընդհանրապես դատավորների քանակի ավելացումը կարող է լուծվել։ Դուք իմ աստիճանը ինչպես հասկացվել, քան որ ծանոթություն կողմերը առանց կողմի մասնակցության,
բայց քննարկական հետ կապված քոլեկտ արծա որ պարտադիր մասնակցություն կողմերի եւ դատանը չի ընդունում մեզ մեր կողմից ներկայացված մեր հարցը որ առանցնես դասել եւ դեպքում Քրիստինյան դատարանը հետացում է դեպի կողմը չի գալիս Քրիստինյան դառնում է դատարանը ծանրակալվում է ու դատական պրոցեսները շատ դժվար դեպքում հավերժում է քոլեկտ ձեր կողմից չի դեպի բաշխած հետ մասը թե չէ կարգավորումն է պետք որ օրենքները համատեղ լինեն երկուսի համար էլ ընդունելի լինի որ մի կողմը ներկայացել է հայցաբուն չկայանալու բայց դատարանը հետացնում է որ չի ներկայացել այսինքն հակասում է օրենքը թե դի օրենքը ըստ դեպքում այստեղ ես կարող եմ ասել մի քանի հանգամանք կարևոր հանգամանք է նաև օրինակ շատ գործերի համատեղ հանգամանք գործերում օրինակ երեխաների լավագույն շահը երեխաների լավագույն շահը ենթադրում է կոնվենցիոն երաշխիքի ապարտավոր այնպես անել որպեսզի հանգամանքի լավագույն շահը բարձրացվի այդու բարձրացվի այնքան բարձր որի շրջանակներում դատարանը հստի համապատասխան պաշտպանական անձանց որոնք կարող են դատարանը որոնք օրինակ ծնողներ ակսում են կամ անձի ակսում եւ այլ։ Ոստի դա նաեւ արվում է այնպիսի շահերի պաշտպանության համար, որը հասարակության հետեւության համար կարեւոր է։ Կոնկրետ մենք հիմա այստեղ շահանգում ունենք, որ իր դատական պրոցեսը բավականին երկար ընթանում է։ Մի դատավորը նշել է երկար շահանգակ ընդքուջեր երեխաների կարծիքը, բայց դատավորը փոքր երկար վեց ընդհանուր դրանց գալ վճիր կայացնելը տեղափոխվել այդ դատարան իշմիած եզրակացությունների տրված համալիրի 1000 կոպի կողմից դատական պրոցեսի մասնակցելու մեր կարծիքը բանակ հայտնել է ինչ կապ ունի արդեն հաջորդ դատականի ստենդացքեր որ հասարժումը չի ներկայացել այսինքն եթե հասարժումը արդեն ներկայացել է իր դրավոր կարծիքը բանակ կարծիքը հետացնելու կարծեմ արդեն կարիք չկա ու այդ նպաստով դատանի ծառայությունը դա դերակատարել են դատական հաջորդ հարցը կողքական հարցը կարող է դառնալ, բայց այդու նա մոտ
հասանելի այլևս անցել եւ այլևս ոչինչ կարողանալ ներկայացնել իր ուները շահագրական բույժի արժեքը, որը անձը կորցրեց ժառանգության իրավունքում եւ 10 տարի դատարանական դատարանության շրջանակներում եւ նրա արժեքում ես ակնկալում եմ, որ ըստ էության շատ կարեւոր է ողջամի ժամերի ապահովումը եւ պետությունը պետք է համակարգային լուծումներ գնայ փաստը։ Իրականում այո, պետք է մտածել լուծումներ սահմանային երժանքերը, որոնց շրջանակները գործակալությունների դիսկոմի զապահում են կատարմանները, որոնք կարող են թույլ տալ դիշայի սահմանային դատարանը քնեայի գործը, բայց բացի դրանից իրականում շատ կարևոր է հետարտադրական մեխանիզմների արդյունավետ գործունեությունը, ժետի կորպաստաբանական բարձրավոր շրջանակ մինիմը բավականին բարձր, նամկետների խնդիրը, ծախսերի խնդիրը դատարան հասնելու ամիսների տարբերակ սպասելու կարողը, ուստի այն մեխանիզմները, որոնք ըստույցան պետք է ֆունկցիաները անտեսանի փոփոխություններ աշխատեն, բայց նաև իրազեկին հանդիպումը այդ ներողությունների մասին իրավասությունների դիմերուցերի ապրիկալով արդյունքների եւ այլն, որպեսզի կարողանան այն մեխանիզմները օգտագործել։ Շնորհակալ եմ նախորդ դիականներին ակտիվ հաշվումների համար։ Ինչ ասեմ, մեդիա կենտրոնը արդեն իրոմ հասկացած քննարկում, ինչ են գործել տարիներով մնում դատարաններում, իսկ մեր բանակցներն էին Դավիթ Ասատյանը, փաստաբան, Աննա Մելիքյանը, գյուղատնտեսության պաշտպանության առաջնորդ։